Արեմդյան Հայաստանի Պեդագոգ Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումը։ Փարիգ։ Այսօրվան մեր լրահոսը։ Ճանչնակ Արեմդյան Հայաստանը դալвориք։ Անահիտը եւ հայ գնոճ զիներու շարունակականությունը։ Բադահաձը որ այս կարավարությունը բահանչադիութիան մասին խոսի։ Ցեղասպանության ճանաչման կորձ ընդածը վտանքված է։ Տիրան Լոկմագոզիան։ Արցախի քանցերը, Վնեսափերց։ Աշուղ Ջիվանիի նվիրված փած դաս Ջավախկի մեջ։ Հայաստան՝ մի դիմասնակցի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական մշակութային ժառանգության ճարակության հարցերով միջկառավարական կոմիտեի նստաշրջանին։ Հայ թեմատրիչներ ու օրորայի լուսափացը եւ Զուլալի ֆիլմերն արժանացած են միջազգային մրցանակներու։ Դալվորիկ Խավարագը գտնուվի Արեմդյան Հայաստանի Սասունի Շադախ Քեդի Ծորահովիդին մեջ։ Խավարագի կետրոնը Դալվորիկ քյունը։ Զուտ հայապնակ դալվորիկը մինչև 20-րդ դարու սկիզբը գրեթե ինքնիշխան էր եւ անոր բոլոր բնագավայրերը նույնպես եղած են զուտ հայապնակ։ Բահբանված ավանտազրույցներով համածայն դեղի հայ իշխանները գսերային զեյթունցի ծուրղազարի դոհմեն։ Որպես կանոն անոնք տասնամյակներով հարկ չեն մուզած թրկական իշխանություներուն եւ շրջակա քյուրտ ցեղաբեդերուն։ 20-րդ դարու սկիզբը դալվորիկն ուներ 300 դնդեսություն։ Գեղավոր ապարը սպաղած են արհեստներով, խաշնարազությամբ, այքի կորզությամբ, քինե կորզությամբ։ Որոշ քյուղերում է սպաղած են թթենիի մշակությամբ եւ շերամապահությամբ։ Իսկ արհեստերով մեծ հրճագում ունեին դալվորիկցիի թարփիները, որոնք միևնույն ժամանակ հմուտ զինակորզներ էին, իրենք կպատրաստեին իրենց զենքերը, որոնուն համար հումք կձարայեին շրջագա երգաթի հանքերը։ Կարարագի փնակչությունն ամենեն կորձուն մասնակցությունն ունեցած է Սասունի 1854 եւ 1904 թվականներու հերոսամարտերուն։ Թրկական փանակը գրծած է միայն զաներ գորուսներով ներխուժել Դալվորիկ եւ վայրագափար ավերել վերջինիս փնակավայրերը, եգեղեցիները եւ դբրոցները։ Դալվորիկ դիմացության կարեւոր գետրոններ են նաեւ 1915 թվականի Սասունի հերոսամարտի ժամանակ։ Վերաբրած հայերն իրենց մյուս հայրենագիտներուն հետ 1916 թվականին դեղափոխված են Մուշ, Ուրգեյալ Արևելյան Հայաստան։ Նոր հետազոտությունը ցույց կտա Հայաստանի մեջ 8000-darvan զիներու շարունակականությունը։ Այն որ հայերը հայկական լեռնաշխարի քնիկ ասկնեն, արդեն իսկ հաստատված է ժառանգականության Ոլորդին մեջ կարևոր հետազոտություններով։ Եր 2015 թվականին գտարված հետազոտություններն մեګه օրինակ չկցավ գտնել հայերուն մեջ խառնվածքի որևէ աբացույց արնվազն 4000 տարի եզրակացնելով։ Մեր վերլուծությունները ցույց կուտան, որ հայերն իրենց նորակույն պատմության ընթացքին այլ ազգերու հետ զգալի խառնում չեն ունեցած։ Ոսկի, բронզի թարու վերջին ժառանգական օրեն մեգուսացված եղած են։ Հայերը Տիրքը համաշխարհային զիներու բազմազանության մեջ եզակի է եւ Գարձես Կարդացոլե Հայաստանի աշխարհակրական Տիրքը։ Հայերը գողմե իրենց պատմության վաղ շրջանին հստակ մեջագույթի ворտեկրումը հանկեցուց անոնց զիներու մեգուսացման շրջակա միջավայրն։ Նույն եզրագացության հասած է նաեւ 2014 թվականին կատարված հետազոտությունը, որը հրապարակված է Science-ի մեջ։ Այս կդաձոներուն բաժարով որոշ գիտնականներ ժամանակագից հայերը գանվանեն Գենթանի փրաձո Թրկագետ դիրալ Լոկմագոզյանի ղարձիկով այսօր ավելքան երբեք ցեղասպանության ճանաչման կորդզընդացը վդանքված է Ընդհանրապես 30 դարwał ընդցքին Հայաստանի Հանրապետության բոլոր ղարավարություններն իրենք զիրենք տեսակը հերո բահեցին ցեղասպանության ճանաչման կորդզընդաց են եւ այդ ամենը քաղավոր ապարծրին դարակիր հայերու ուսերուն Իսկ արդեն 2018 թվականին իեդք ցեղասպանության ճանաչման կորձընթաց նարհասարակ բարձի թողի վիճակի մեջ հայտնվել ցածը թրկակետը։ Անոր խոսքով բացի անգեր որ հայերու ցեղասպանության հարցին մասին այլևս չի խոսվիր, այլ խնդիրալ կա։ Արեմդյան Հայաստանի հողերուն նկատմամբ մեր իրավունքը թուրքերուն վաջարելու խնդիր եւս կա, որով է դեռ թուրքերուն հետ բարեկամություն ունելու մասին կխոսին։ Այսօր ոչ միայն հայ-ադրբեջանական սահմանը, այլև հայ թրկական սահմանը ճշտելու խնդիր կա։ Եվ եթե այդ սահմանը ճշտվի, verch, այնպես պիտիըլա, որ այսօրվան սահմանները գճանչնանք եւ խաչքը քաշենք նաեւ հայկական բահանչադիրության, ցեղասպանության ճանաչման կորձընթացին վրա։ Վնեսապ հերթը գտնվի Արցախի Հադրուտ շրջանի մեջ, դող Հադրուտ-Մայրուղիեն 2 կիլոմետր հեռավորության վրա։ Բրնազավ տված է Ադրբեջանի գողմը։ Պերթը համարված է Դիզագի ժողովրդի ազատագրական բայկարի առաջնագարք ամրոցը։ Անոր աշխարհակրական թիրքը հնարավորություն տված է աստանշանային գապ ապահովել մյուս Պերթերուն հետ, իսկ Պերթի ուղեկալը հսկողության դակ կբահեր Արաքսեն հյուսիսինգած դափարագով գդարվող անցութարցը։ Պերթը շրջ çapածված է ծորերով, իսկ արեմդյան մասով գմանա Վնեսա Սարին։ Ունի 125 մետր երկայնք, 4.12 մետր բարձրություն։ Արանցին հատվածներում եջ պահպանված են աշտարակներ ու գիսա գլոր հիմքերը։ Ներգայիս քրետը ամբողջական ģերբո պահպանված է 10-12 մետր բարձրություն ունեցող աշտարակներෙන් մեկը։ Արցախյան երկրորդ պատերազմի ռազմական կազմողություններու ժամանակ քերթը չդուժած հետ պատերազմյան վիճակին մասին դեղեկություններ չկան։ Ախալկալակի երիտասարդական գործ համշակութային գետրոնը Ջիվանի Դունթանկարանին մեջ կազմագերባ ձեր փածտաս նվիրված Ջիվանիին։ Գետրոնի սաները հանդես եկած են բեմականացված դռակներով, ուր մանրամասն ներգայացუციին մեծանուն աշուղին գյանքն ու ստեղծագործական ուղին։ Փածտաս նպատակ ուներ ցանոթացնել Ջիվանիի աշուղական արվեստին, արժևորել անոր ստեղծագործական կորձունեությունը, որբես հայկական մշակութային հարստություն։ Միջոցառումը եզրափակվել աշուղի դուն թանկարանին մեջ ջանաչողական շրջայցով։ Ջիվանիին նվիրված միջոցառումներով շարքն այսկանով ճավարտեցավ։ Աղալ-Կալակիերի դասարտական գետրոնի սաները բացարիք հնարավորություն ունեցան լսելու Հայաստանի Հանրապետության Ժողովրդական Արվեստագետ, Գոմիդասի անվան Պետական Կոնսերվատորիայի պրոֆեսոր եւ Սայատ Նովա Մշակութային Միության ղեկավար, Ժողովրդական եւ Աշուգական երկերը գադարող Թոմաս Պողոսյանի հերาวարտ հասախոսությունը նվիրված Ջիվանին։ Ռաբաթի մեջ նոյեմբերի 28-ին Թեգդեմպերի 3-ը դեղի՝ բիդի ունենա ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական մշակութային ժառանգության բահբանության հարցերով միջկառավարական կոմիտեի 17-րդ նստաշրջանը։ Նստաշրջանին կմասնակցի աշխարի 125 երկրի ավելի քան 1000 ներգայացուցիչ, այդ թվում համացանակին միացած անթամ երկիրներով ՅՈՒՆԵՍԿՕ-ի Հովանի ներկոգորձող հասարակական գազագերբություններով ներգայացուցիչներ։ Նստաշրջանի օրակարգի կարևոր հարցերան են դարբեր երկիրների կրածման ներգայացված հայդերու քննարկումները։ Ներգայացված էր 50 հայտ։ Նստաշրջանին մասնակցելու նպատակով Ռաբատի Մեքնաձե ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ Հայաստանի Հանրապետության մշտական ներգայացուցչության Բադվիրագի Դեղակալ Թավթյանը և Հայաստանի Հանրապետության Գրթության Գիտության Մշակույթի և Գարնագործության Նախարարության Մշակութային Ժառանգության և Ժողովրդական Արհեստներու Վարչության Մշակութային Ժառանգության Պահպանության և Հանրահրչակման Բաժնի Գլխավոր մասնակետ Կիլիչյան։ Փեմատրիչ Իննա Սահակյանի «Օրորայի լուսապածը» և Փեմատրիչ Հայկ Օրտյանի «Զուլալի» ֆիլմերն արժանացած են միջազգային մրցանակներու։ Հայաստանի Հանրապետության գրթության գիտության մշակույթի եւ ռազմնագրթության նախարարությունն հայտնաձեն, որ օրորայի լուսափացը վավերագրական շարժապատկերը Թալինի Սև քիշերներ միջազգային պարադոնի Բալթիկ մրցույթային ծրակիրին արժանացած է համարդացության համար Բալթյան լավակույն արդարդրող մրցանակին։ Ֆիլմը հայաստան-գերմանիա-լիտվանիա համադեղ արդարդություն է։ Այն աճակցությունը ստացած է նաեւ Եվրոպական ամենեն խոշոր ֆիլմային ֆոնդեն Եվրիմաժեն։ Ֆիլմը ստեղծված է Հայերու ցեղասպանության Փանավոր Բադմության արխիվի հիման վրա։ Հայկ Օրդյանի Զուլալի խաղարգային ֆիլմը մասնակցած է Մոսկվայի շարժանգար նրանց արկելքներով հաշմանդամություն ունեցող անցերու ցանկի նվիրված 11-րդ միջազգային պարադոնին եւ հաղթած երեխաների մասին լավակույն ֆիլմ Անվանագարկին։ Այժմ միասին ունկնդրենք Աշուղ Ջիվանիի Օվ սիրուն սիրուն երկը։

Այսքան էր մեր այսօրվան լրահոսը։ Ինչն նոր հանդիպում, մնացեք բարիավ։